Ամեն դեպքում վեհափառի ավելի վաղ այստեղ ծաղկեպսակ է խոնարհվել։ Օրհնեք ձեզ, Սուրբ Եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցին կամք քո, որպես յերկինս և յերկրի, ըսած մեր հանապազօր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտապանաց, և մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո արքայութիւն և զօրութիւն և փառք յաւիտեանս ամէն։ Հոգւոց հանգուցելոցն Քրիստոս Աստուած արա հանգիստ և ողորմութիւն, և մեզ մեղաւորացս շնորհեաց թողութիւն յանցանաց։ Եւ եւս խաղաղութեանս Տէր աղաչեսցուք, վասն հանգուցեալ հոգւոցն աղաչեսցուք զփրկիչն մեր Քրիստոս, զնոսա ընդ արդարսն դասեսցէ եւ զմեզ կեցուցցէ շնորհի ողորմութեան իւրոյ, ամենակալ Տէր Աստուած մեր, կեցո եւ ողորմեա։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա։ Քրիստոս, Որդի Աստուծոյ, անոխակալ եւ բարեգութ, գթա քո արարչական սիրովդ ի հոգիս հանգուցեալ ծառայից քոց, եւ մանաւանդ ի հոգիս զաւակաց ազգիս հայոց, որ նահատակեցան վասն պաշտպանութեան հայրենեաց եւ վասն հաւատոյ ընթացս մայիսեան հերոսամարտից։ Յիշեա յաւուր մեծի գալստեան արքայութեան քո, արա արժանի ողորմութեան, քաւութեան եւ թողութեան մեղաց, դասաւորեալ պայծառացո ընդ սուրբս քո յաջակողմեան դասուն, զի դու ես Տէր եւ Արարիչ ամենեցուն, դատաւոր կենդանեաց եւ մեռելոց, եւ քեզ վայել է փառք, իշխանութիւն եւ պատիւ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից ամէն։ Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի։ Ըսած մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամէն։ Յիշատակն արդարոց եղիցի օրհնութեամբ։ Ամէն։ Այս տարի չի մասնակցում։ Վեհափառ Հայրապետը այս պահին Բեռնում է, ուր եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախաձեռնությամբ միջազգային կոնֆերանս է հրավիրված Արցախի պատմական կրօնական յուշարձանների պահպանության նիւթի շուրջ։ Այս տարի եւս հոգեւոր դասը իշխանության հետ չմասնակցեց Մենք միայն այս տարի չէ։ Այս տարի եւս, նախորդ տարի եւս հրավեր չէիք ստացել, չէ, թե չէիք ցանկացել մասնակցել։ Չէ, մենք հրավեր չենք էլ սպասում։ Բայց չէիք ստացել։ Ոչ։ Ավելին, հիշում ենք նախորդ տարի կաթողիկոսի մուտքը փորձում էին խոչընդոտել։ Դե անցյալ տարի էր դա, չգիտեք, ինչ պիտի ես հիմա ասեմ։ Իսկ այդ իրադարձություններից հետո եկեղեցու եւ իշխանության միջեւ հարաբերությունները ինչ փուլում են գտնվում, հաշվի առնելով, որ նաեւ մասնակցեց Նիկոլ Փաշինյանը Միռոնօրհնէքի արարողությանը։ Նույն փուլում։ Այսինքն նույն փուլում են, նույն փուլում են գտնվում։ Հարաբերություններն այնքանով են, ինչ որ աշխատանքային հարաբերություններ կարող են լինել։ Բայց վեհափառը չի մասնակցում պետական արարողակարգերին, հրավեր չի ստանում, թե ինքը չի ցանկանում մասնակցել։ Եթե չի մասնակցում, ուրեմն պատճառները կան։ Ինչ պատճառներ կան։ Եկեղեցին շարունակում է պահանջել Փաշինյանի հրաժարականը։ Սիրելիս, եկեղեցին իր կարծիքը երբևէ չի փոխել, ուրեմն ինչի եք ամեն անգամ նույն հարցը տալիս։ Սրբազան հայր, նոր հարցեր մտածեք, նոր հարցեր մտածեք։ Սրբազան հայր, համընդհանուր էս ուրացման ֆոնին, հատկապես Արցախը ուրանալու ֆոնին, հայկական Արցախի էջը վերաբացելու տեսլականը ո՞րն է Մայր Աթոռի։ Ես չեմ կարող ասել Մայր Աթոռի տեսլականի Ձեր տեսլականը ո՞րն է։ Ես չեմ կարող դրա մասին ասել։ Ամեն դեպքում տեսնում եք հեռանկար, որ հայկական Արցախի էջը կվերաբացվի։ Ամեն պարագային երբևէ չենք հուսալքվում, ամեն պարագային երբևէ չենք մոռանում ու չենք մոռանա, իսկ թե ինչ կլինի, որևէ մեկը այսօր չի կարող զարգացումների մասին խոսել։ Սրբազան հայր, նաև այսօր իշխանությունները ձեզ բավարար ջանքեր թափում են Արցախի մշակութային կոթողների, եկեղեցիների ժառանգությունը գոնե փրկելու համար։ Կարծում եմ, ես ձեզնից պիտի իմանամ։ Իսկ եկեղեցին կարող է այսօր ունի այդ ուժը լինելու մերանը, համախմբելու մեր ազգին, որովհետև տեսնում եք ինչ պառակտվածություն կա ազգի մեջ։ Եկեղեցին միշտ էլ համախմբմանն է եղել եւ դրա համար եկեղեցին երբևէ քաղաքականությամբ չի զբաղվել, որովհետեւ դա կուսակցական գործ է։ Եկեղեցին մշտապես եղել է վերկուսակցական եւ մնում է ամբողջ մեր ազգի համար, մեր բոլոր զավակների համար, անկախ իրենց կուսակցական, գաղափարական պատկանելիությունից, եւ եկեղեցին մշտապես ջանք է դնում, որպեսզի մեր ազգը միավորված ու միահամուռ լինի։ Անկախ նրանից, որ հոգևոր դասին, հոգևոր էլիտային ուզում են ծնկի բերել այս իշխանությունը։ Գիտեք ինչ, պատմության ընթացքին այնքան փորձեր են եղել, սկսած Բյուզանդական կայսրության, պարսկական, Ակկոյունլու, Կարակոյունլու, թե մոնղոլ թաթար, բոլորն էլ արաբներ, բոլորն էլ ինչ որ ցանկություններ ունեցել են, բայց տեսնում եք, եկեղեցին երբեք ծունկի չի իջել։ Իսկ իշխանություններին մոնղոլ թաթարների հետ Երբեք, երբեք եկեղեցին ծունկի չի իջնի մարդու առջև։ Հիշեք, Վազգեն Կաթողիկոսը մի շատ լավ խոսք ուներ. եթե դու չես ուզում ծունկի իջնել Աստուծո առաջ, ստիպված կլինես մարդու առաջ ծունկի։